Ամեկ Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք Մեդիա կենտրոնի կազմակերպած Բանավեճը, բարև ձեզ։ Այսօր դեկտեմբերի 10-ն է, 1948 թվականին ՄԱԿ-ն ընդունեց Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը եւ արդեն 1950 թվականից աշխարհը այս օրը նշում է որպես Մարդու իրավունքների օր։ Այս տարի օրվա կարգախոսն է Մարդու իրավունքներ 365, որը արտացոլում է այն գաղափարը, որ Մարդու իրավունքները պետք է պաշտպանված լինեն տարվա բոլոր 365 օրերի ընթացքում։ Իսկ որքանով են դրանք պաշտպանված Հայաստանում, այս հարցի շուրջ այսօր կզրուցենք Մեդիա կենտրոնի հրավիրած Բանավեճի ընթացքում, նաև կանդրադառնանք անցնող տարվա գնահատականներին եւ գալիք տարվա սպասվող զարգացումներին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը անդամակցելու է Եվրասիական տնտեսական միությանը։ Եվ այսպես Մարդու իրավունքներ 2014-ի գնահատականը թեմայով մեր այսօրվա Բանավեճի բանախոսներն է։ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, իրավունքի գերակայություն իրավապաշտպան հասարակական կազմակերպության ղեկավար Արտակ Զեյնալյանը, իրավունքի եւ ազատության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վարդան Հարությունյանը, Հայաստանի արդարադատության նախարարության օրենսդրության զարգացման եւ իրավական վերլուծությունների վարչության պետի տեղակալ Լիանա Ղալթաղչյանը, Թրանսփարենսի ինթերնեշնլ հակակոռուպցիոն կենտրոնի փոխտնօրեն Սոնա Այվազյանը եւ արդարադատության նախարարության կազմակերպա իրավական վարչության պետ Նորայր Բալայանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ թեմայի քննարկման համար մենք բանախոսներ էինք հրավիրել նաև Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, ազգային ժողովից, դատական դեպարտամենտից եւ Հայաստանի ոստիկանությունից, սակայն ցավոք նշված գերատեսչությունների ներկայացուցիչները չեն մասնակցում մեր այսօրվա քննարկմանը։ Ինչևէ, մինչ այսօրվա բանախոսների հետ զրույցը սկսելը տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևում է 1 ժամ, բանախոսներից յուրաքանչյուրին ընձեռվում է իր մտքերը արտահայտելու համար հավասարաչափ ժամանակ, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով, հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև հարցեր ուղղել միմյանց դուք եւս։ Եվ այսօրվա մեր զրույցը սկսելու նախ կխնդրեմ ներկայացնել ձեր ընդհանրական գնահատականը անցնող տարվա պատկերի շուրջ Մարդու իրավունքների հետ կապված, համեցեք պարոն Իշխանյան։ Շնորհակալություն։ Մենք նախապատրաստում ենք մեր տարեկան զեկույցը Մարդու իրավունքները Հայաստանում 2014 թվականին, եւ իմ ծանոթներից մեկը մի հետաքրքիր առաջարկ արեց, եթե իմացավ աշխատում եք այդպես, ասաց անցած տարվա զեկույցի տարեթվերը փոխեք եւ նույնությամբ հրապարակեք։ Ասացի մեջ բավականին դառն ճշմարտություն կար, որովհետեւ Հայաստանում մարդու իրավունքների վիճակը էապես տարեստարի չի բարելավում, կամ լինում է անբավարար, կամ լինում է ավելի վատ։ Ավելի վատն է, որ Հայաստանում լինում են քաղաքական ճգնաժամեր, նախագահական ընտրություններ, իսկ մնացած ժամանակ լինում է անբավարար կամ վատ։ Բայց ամեն դեպքում այս տարին ինչով է տարբերվում նախորդ տարվանից, ես մի քանի այսպես հիմնական ցուցիչները կասեմ։ Ես կարող եմ ասել առաջինը, որ մեծ ցնցում էր եւ առաջին հայացքի ստում էր, թե մարդու իրավունքների հետ կապված չէր, բայց սերտորեն կապված էր, դա Սուրիկ Խաչատրյանի նշանակումները լի մարսպետի պաշտոնում, որով այդ նշանակումով Հայաստանի իշխանությունները ցույց տվեցին, որ նրանք բացարձակապես նրանց համար զրո արժեք ունի մարդու իրավունքների ժողովրդավարությունը, այդպիսի մարդուն նորից նշանակելով մարսպետ, որը հայտնի է իր քաջագործություններով։ Սա առաջին է։ Երկրորդը Շանթ Հարությունյանի եւ ինկերների նկատմամբ դաժան դատավճիռը, որը ցույց տվեց, ապացուցեց արդեն, որ նրանց այդ արարքի համար այդպիսի դատավճիռը դա հստակ պատիժ էր եւ քաղաքական բանտարկյալներ մենք ունենք։ Երրորդը վերջերս տեղի ունեցած ամենա սահմռկեցուցիչ դեպքը այդ դաժան հաշվի արդարն էր նախախորհրդարանի անդամների հետ, 7 մեքենա հերկիզվել եւ դաժան ծեծի ենթարկելը, որը ես համարում եմ պետական ահաբեկչություն, եւ վերջին ուրույցը կարող եմ ասել, որի շուրջ հետագայում խոսենք, վերջերս արտարածության նախարարության կայքում հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագիծն է, որը եթե դառնա օրենք, ապա Հայաստանում հասարակական կազմակերպությունների ինքնուրույնությունը, ինքնավարությունը, անկախությունը լրիվ կդրվի հարցականի տակ, եւ փաստորեն իշխանությունները բիրտ միջամտություն կունենա հասարակական կազմակերպությունների գործունեության մեջ։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, խնդրեմ համեցեք։ Իհարկե, չի կարելի համաձայնել պարոն Իշխանյանի գնահատականների դիտարկումների հետ։ Ես միայն կավելացնեմ, այսքան չկրկնվելով, կավելացնեմ հետեւյալը, որ նախ տպավորությունը, թե հասարակական կազմակերպությունների մասին այդ օրենքը, ասենք, ներկայացրել է կամ հեղինակել է Ռուսաստանի Դաշնության դեսպանը, այսպես տպավորությունը։ Հաջորդը, որ կուզեի հիշեցնել հաշվարկային տարվա վերաբերյալ, կուտակային կենսաթոշակների մասին հակասահմանադրական օրենքով
տոտալ միջամտություն եղավ հազարավոր մարդկանց սեփականության իրավունքին։ Միջամտությունը նաև սեփականության իրավունքին, անձանց սեփականության իրավունքին ճանապարհային ոստիկանության կողմից կայացված վարչական ակտերը, որոնք իրականացվում են, արվում են առանց անձանց լսված լինելու իրավունքի ապահովման, առանց ապացուցելու, որ անձը ստացել է վարչական պատասխանության վերաբերյալ որոշումը, եւ այն, որ այդ ակտերը առանց դատական ստուգման ենթարկվելու ուղարկվում են հարկադիր կատարման ծառայության։ Սա շատ մեծ միջամտություն է մարդկանց իրավունքներին։ Նաև միջամտություն է խաղաղ հավաքների ազատության իրավունքին, այն, որ ոստիկանությունը հարյուրավոր հայցեր է ներկայացրել դատարան հավաքի մասնակից անձանց վարչական պատասխանության ենթարկելու պահանջով։ Սա տարբերվում է նախորդ համեմատած անցած տարիների վիճակից։ Իհարկե, համաձայնվելով, որ վատրագույնը լինում է նախագահական ընտրությունների տարիներին, իսկ դրան հաջորդող տարիներին նվազ վատ, բայց համենայն դեպս շարունակ վատ։ Սա այդ տարիներից մեկն է, որ կարող է համատվել նախագահական ընտրությունների տարվա վիճակի հետ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ձեր դիտարկումները խնդրեմ, նաև հաշվի առնելով այն, որ իսկապես այս տարին ընտրական տարի չէր, ի համեմատ նախորդ երկու ընտրական տարիների։ Ընդհանրապես տարիներ շարունակ Հայաստանում մարդու իրավունքների վիճակի մասին խոսելիս ես միշտ դա գնահատել եմ տխուր վիճակ, ոչ թե վատ կամ լավ կամ բավարար կամ ես չգիտեմ, այլ տխուր, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունները, անկախ նրանից թե ով է կոնկրետ այդ պահին գտնվում իշխանության ղեկին կամ ամենաբարձր պաշտոնին, իշխանությունները չեն կարողանում հասկանալ մարդու իրավունքների կարևորությունը։ Նրանք հեռու են այդ խնդիրը հասկանալու մտքից անգամ։ Ոչ թե որ նրանք դեմ են մարդու իրավունքներին, ոչ թե որ նրանք չեն ցանկանում դրան մարդու իրավունքները պաշտպանել, որովհետև դա իրենց է ձեռնտու։ Նրանք դա չեն անում, որովհետև նրանք չեն հասկանում դա։ Նրանք հեռու են ուղղակի այդ խնդրից։ Պատկերացում անգամ չունեն, որ մարդը, որը որ ապրում է այս երկրում, որտեղ իրենք իշխանավարում են, պետք է ունենա իրավունքներ, պետք է նրա իրավունքները պաշտպանվեն օրենքով, եւ որ այդ մարդիկ կարող են նաեւ լինել իրենց ընդդիմադիր։ Սա մեկ, եւ երկրորդը, տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից մարդիկ հալածվել են իրենց քաղաքական հայացքների համար, իրենց ծավալած քաղաքական գործնայության համար, մի դեպքում եղել են քաղբանտարկյալներ, ասենք 100-ից ավել, մի դեպքում 10-ից ավել, ինչպես այսօր է, ինձ համար թվաբանությունը այս հարցում ընդունելի չի։ Ես համարում եմ, որ Հայաստանի նման երկրում, Հայաստանի կարգի երկրում կամ իմ հայրենիքում մեկ քաղբանտարկյալը անգամ չափից ավել է շատ է, որպեսզի խոսենք թվաբանության լեզվով մարդու քաղբանտարկյալների դեպքում, եւ այս օրվա մասով, այսօրվա 2014 թվականի դեկտեմբերի 10-ին մարդու իրավունքների մասին խոսելիս կարելի է սկսել ոչ թե անցած տարվա սկզբից, այլ տարվա վերջից, հենց այսօրվանից։ Այսօր Սուրեն Սարգսյանի նկատմամբ այդ բռնությունը, երեք նրա ընկերների նկատմամբ տեղի ունեցած բռնությունը, եւ այսպես այսօրվանից պետք է սկսենք հետ գնալ, այո, այսօրվանից պետք է։ Եվ այսօրվա հետ կապված, եթե թույլ կտաք, այսօր ազգային ժողովում քաղբանտարկյալների հետ կապված լսումներ էին, եւ որոնց մասնակցում էր ընդամենը 4-5 падգամավոր։ Ահա այս հետաքրքրությանը ստեյության բացակայությունը մեր օրենսդիրների կողմից ինչպես է գնահատում։ Արդյոք չի հաստատում ձեր ասածը։ Ես ասեցի, նրանք հերոյ են դրա կարևորությունից։ Այ եթե նոր տարի լիներ կամ ինչ-որ մեկի ծնունդը, ավելի շատ մարդ կլիներ։ Շնորհակալություն, Տիկին Ղալթաղչյան, կխնդրեմ ներկայացնեք ձեր դիտարկումները արդեն որպես իշխանության ներկայացուցիչ, ինչպիսին էր տարի մարդու իրավունքների առումով ձեր տեսանկյունից եւ ձեր գնահատմամբ։ Ես կանադառնամ հիմնականում օրենսդրական բարեփոխումներին, որին արդադացան նախարարությունը ձեռնամուխ եղավ 14 թվականի հենց սկզբից։ Այստեղ կարելի է հիշատակել փետրվարի 27-ին ընդունված 303 որոշումը, մարդու իրավունքների պաշտպանության ռազմավարությունից բխող ծրագիրը, որով արդադացան նախարարությունը վերապահվեցին մի շարք միջոցառումների իրականացում առաջիկա մի քանի տարիների ընթացքում։ Առաջին կիսամյակում արվել են մի շարք օրենսդրական բարեփոխումներ, դրանցից երևի կարելի է նշել հատկանշական հունիսի 10-ին և 21-ին ընդունված դատական օրենսգրքի փոփոխություններն են, այնուհետև նախարարությունը շահունակել է բնականաբար նախագահի 12-16 թվականի դատաիրավական բարեփոխումների շրջանակներում բարեփոխումները, դրանց շարքին են դասվում վարչարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի փոփոխությունների նախագիծը, որը պատրաստվեց նկատի ունենալով 48-րդ հոդվածում
փոփոխությունները, բացի այդ հանրային դրամական պահանջների մասով հնչեցված հարցերը կարգավորվում են արդեն իսկ նախարարության կողմից մշակված նախագծով։ Դա մի ամբողջ փաթեթ է, որով լուծվում է վարչական ակտերի ծանուցման հետ կապված հարաբերությունները, բացի այդ մենք ունենք ֆիզիկական անձանց համար բարելավող դրույթ, որով մինչև 12 թվականը կիրառված ակտերը նախագծի ընդունումից հետո կհամարվեն մարված այդ պարտավորությունները, իսկ 12 թվականից մինչև 14 թվականը կամ օրենքի ընդունման օրը եղած ակտերի մասով ավելացած մասով կլինեն կմարվեն, կմնա միայն հիմնական մասը պարտավորություն որպես։ Բացի այդ մշակվել է անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի նախագիծը, որոնք բոլորը դրված են հանրային քննարկման եւ բոլորը ներկայացվել են ազգային ժողով, հուսանք կամ այս տարի կամ մյուս տարվա սկզբին կընդունվեն։ Այսինքն ասեք հասարակական կազմակերպության մասին օրենքը։ Մենք քիչ անց դրան անպայման կանդրադառնանք, պարոն Իշխանյան, եթե թույլ կտաք ավարտենք այս հարցի շուրջ մեր գնահատականները լսենք, բանախոսների, պարոն Բալայան, կխնդրեմ ձեր տեսակետը եւ նաեւ կխնդրեմ այն նշեց ձեր գործընկերը, թե ինչ է արել արդարադատության նախարարությունը, դուք ձեր տարվա ընթացքում ձեռնարկած միջոցառումների արդյունքում ինչ եք կարծում, մեր իրավունքները ավելի պաշտպանված են դարձել եւ որքանով է կարողացել նպաստել դրան։ Պաշտպանված դարձել են այնքանով, որքանով հիմա իրականում դրանք միգուցե շոշափելի չեն հասարակության համար։ Նշեմ, որ հիմնական բարեփոխումների մի այդ շրջան ենք փուլ ենք թևակողել քրեակատարողական ոլորտում, որ ըստ էության հենց այն թիրախն է մարդու իրավունքների խախտման։ Այդտեղ մեծ հենց հիմնական խնդիրներից մեկը, որը բոլորը գրեթե անդրադառնում են, պաչիս պայմանական վաղաժամկետ ինստիտուտին, դրա վերաբերյալ նախարարության կողմից մշակվել է նախագիծ, որն ուղարկվել է շահագրգիռ մարմիններին կարծիքներ ստանալուց հետո վերջնական տարբերակը պատրաստելու դեպքում կդրվի նաև հանրային քննարկման, որպեսզի նաև հանրային քաղաք հասարակության ներկայացուցիչների կարծիքները նույնպես հաշվի առնվեն եւ դրանց հիմնական կրկին դրամշակվի։ Ձեռբերումներից մեկը ասեմ, նաեւ որ քաղաքացիական կազմակերպության ակտերի գրանցման ոլորտում ներդրվել է էլեկտրոնային գրանցման համակարգը, որպես գործարար միջավայրի բարելավման միջոցառում նախարարության կողմից մշակվել է շարժական գույքի նկատմամբ ապահովված իրավունքների գրանցման մասին օրենքի նախագիծը, որը ըստ էության մեծ խթան է հանդիսանալու գործարար միջավայրի բարելավմանը, եւ համաշխարհային բանկի կողմից մշակված ցուցանիշ սանդղակով վարկային հասանելիությունը մասնավորապես այդ օրենքի ընդունման արդյունքում 10 բալային սանդղակով դառնալու է 9-ը։ Եվ ըստ էության այն երկրներում, որտեղ այդ օրենքը ընդունվել է, կարելի է մատնանշել պոստսոցիալիստական երկրներից նախկին Վրաստանը, Մոլդովան, Ուկրաինան, որ երկրներում այդտեղ ընդունվել է, գործարար միջավայրի վրա մեծ ազդերական ազդեցություն է ունեցել։ Բնականաբար շատ դեռևս աշխատանքներ ունենք կատարելու, չի կարելի ասել, որ շոշափելի արդյունքներ ունենք, բայց հուսով եմ, շոշափելի արդյունքները մոտ ապագայում տեսանելի կլինեն։ Շնորհակալություն, Տիկին Այվազյան, ձեզ կխնդրեմ ներկայացնել ձեր գնահատականները եւ այսպես ամփոփել նաեւ մինչ այս հնչած դիտարկումները։ Նախ իհարկե միայն արդարադատության նախարարությունը չի, որ պատասխանատու է մարդու իրավունքների համար եւ յուրաքանչյուր կառույց իր գործունեության շրջանակներում այս կամ այն կերպ առնչվում է մարդու իրավունքների հարցերով, եւ այդ առումով շատ կիսատ է երևի այս ինֆորմացիան եւ այս մասնակցությունը։ Եվ այնպիսի տպավորություն է իրականում եւ արդարադատության նախարարության եւ այլ նախարարությունների գործունեության համատեքստում, որ մենք ունենք երկու տարբեր իրականություններ, երբ որ գրվում են տարբեր օրենքներ, մշակվում են օրինագծեր, ընդունվում են որոշումներ, սակայն դրանք առնչվում են, ինչ-որ թեթև հարցեր լուծում են, իսկապես միգուցե ինչ-որ իրավունքների անդրադառնում են, սակայն այն իրականությունը, որ մենք ունենք, այն համատարած իրավունքների խախտումները, որոնք մենք ունենք եւ մեր հասարակական կազմակերպությունները բարբերաբար բարձրաձայնում են, դրանց ադեկվատ արձագանք չի լինում եւ օրենսդրական տեսանկյունից եւ իրավագիտական պրակտիկայի տեսանկյունից այդ առումով կարծում եմ պետք է լուրջ մտածել, եւ ես ուզում եի անդրադառնալ ի դեպ այդ նույն մարդու իրավունքների ռազմավարությանը, որ ընդունվեց այս տարի, կրկին այդ զուգահեռ իրականությունների շարքից ընդունվել է ռազմավարություն, կիրականացվել մի շարք գործողություններ, պես նշում կարվի, որ այս կամ այն հարցը լուծվել է, բայց այն
խնդիրները, որ ունենք եւ որոնք բարձրաձայնվեցին, դրանց լուծում չի տրվում ըստ էության այդ ռազմավարության եւ այդ միջոցառումների պլանի միջոցով։ Եվ մենք իսկապես ամեն տարի ունենք մարդու իրավունքների իրավունքների վիճակ, երևի կայուն վատ վիճակ, պարզապես ամեն տարի էպիզոդներն են փոխվում, մենք պարզապես կարող ենք այդպես նշել, թե ինչ հատուկ մի բան եղավ այս տարի, բայց ըստ էության ընդհանուր վիճակը իսկապես լավ չի։ Շնորհակալություն, դուք խոսեցիք երկու տարբեր իրար հակասող իրականությունների մասին, այօրինակ նախորեին Հայաստանի վարչապետը եւ Եվրախորհրդի Հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչ Օլեքսանդր Պավլյուկինը հայտարարել էին, որ Հայաստանում զգալի առաջընթաց է այս տարվա ընթացքում գրանցվել ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Պարոն Իշխանյան, եթե փորձենք լավատեսորեն մոտենալ, առաջընթաց, թեկուզ եթե ոչ զգալի նվազագույն հնարավոր չէ տեսնել, այնուամենայնիվ նշվեցին, ահա այսքան օրենսդրական նախաձեռնություններ են արվել, մշակվել, դրանք էական ազդեցություն չեն կարող ունենալ վիճակի բարելավման առումով։ Անկեղծ ասած, միանգամից ձեր հարցի ժամանակ ես սկսեցի մտածել, ինչ-որ դրական տեղաշարժեր փորձեցի գտնել, բայց ցավոք սրտի գուցե գործընկերներս հուշեն, թե ասենք ինչ դրական հարցեր լուծվել մարդու իրավունքների ոլորտում, անկեղծ ասած ես չկարողացա հիշել, բացի գուցե որ խախտվեց, չափ կոպտորեն խախտվեց այդ կեսաթոշակային կուտակայինը եւ սահմանական դատարանի որոշումը, որից հետո փաստորեն եղավ խտրական վերաբերմունքի արկայություն, երբ որ պետական պաշտոնյաների նկատմամբ դա շարունակվում է կիրառվել, իսկ մյուսների նկատմամբ ոչ։ Այսինքն սա կարելի համարել դրական, ես չեմ կարող դրան դրական համարել։ Իհարկե, հիմա այդ ռազմավարությունը, որի մասին Սոնան ասաց, այդ ռազմավարությունը ես էլ եմ նայել, պլանը արդեն կառավարության կողմից մշակված պլանը, այնտեղ կային բաներ, որ պետք է, գիտեք, մի քիչ երբեմն ինչ հիշեցնում է խորհրդային տարիների զարգ տալը, այսինչ անել, այնինչ անել, բայց մի կոնկրետ հարց, այս ամեն ինչի պատճառը որևէ դատաիրավական բարեփոխումների փաթեթում կամ այդ նույն ռազմավարական պլանում եւ այլն ես չեմ տեսել։ Ի վերջո մարդու իրավունքների պաշտպանության հիմնական երաշխիքը որն է, իշխանության տարանջատումը, այսինքն դատական իշխանության անկախությունը։ Այդ դատաիրավական բարեփոխումները նաև սահմանադրական փոփոխությունների փաթեթում, երբ որ ես նայել եմ, ես չեմ տեսել դրույթ, որով դատարանը անկախանալու է գործադիր իշխանությունից։ Մնացած ամեն ինչը գեղեցիկ խոսքեր են, որովհետև եթե ցանկացած պետության մեջ չկա դատական իշխանություն, ապա այդտեղ մարդու իրավունքները խախտվում են, շատ կամ քիչ, իսկ մնացածը գեղեցիկ խոսքեր են։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, զսպումների եւ հակակշիռների եւ անկախ համակարգերի հետ կապված նաեւ ինչ որ դրական, հա, միտում փորձենք գտնել վերջին շրջանում դատախազության եւ ՀԿՑ-ի միջև, կարծեք այդպես հակասություններ են, հա, պաշտոնական նկատելի լինում, արդյոք սա կարելի է դիտարկել որպես այդ երկու մարմինների միջև զսպումների եւ հակակշիռների ավելացման նողված գործունեության դրսևորում։ Այստեղ երկուսն էլ գործադիր իշխանության մարմիններ են, զսպումների ու հակակշիռների այստեղ բան չկա եւ դատախազությունը պետք է վերահսկողություն իրականացնի այս պարագայում։ Նախորդ ձեր հարցին կուզեի անդրադառնալ անկախության գոնե ինչ որ չափով միմյանցից կուզեի անդրադառնալ ձեր նախորդ հարցին, արդյոք որևէ դրական տեղաշարժ կա թե ոչ։ Ընդունվեց կուտակային կենսաթոշակների մասին օրենքը, որը տասնյակ հազարավոր մարդկանց իրավունքների միջամտություն էր, 100 հազարավոր մարդկանց իրավունքների, սեփականության իրավունքի միջամտություններ։ Հետո եղավ համանդրական դատանի որոշումը, որը հակասամանդրական եւ համավեր ճանաչեց դա կամ կիրառեց այսպես կոչված հայցի ապահովման միջոց, որը չէր կատարվում։ Հետո այդ օրենքը կարծես թե փոխվեց, բայց փոխվեց մեկ այլ նույն համենայն դեպս նույն չափի հակասամանդրական օրենքով, որի համանդրականությունը հիմա փորձում ենք վիճարկել։ Ես էլ եմ փորձում տեսնել պարոն Իշխանյանի պես որևէ դրական բան։ Ասենք վարչական դատավարության օրենսգրքում որոշ դրական փոփոխություններ արվեցին, որոշակի դրական փոփոխություններ հնարավոր էր ինչ որ բաներ բարելավել, բայց դրան զուգահեռ վարչական ակտերը սկսեցին առանց դատական վերահսկողության ուղարկել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն կատարման։ Որևէ բան չի փոխվել տնտեսվարող սուբյեկտների հետ հարկային մարմինների հարաբերությունների ոլորտում։ Եթե մարդուն որոշում են, որ պետք է ենթարկեն տուգանքի, ասենք հաշվի դրամարկային կտրոնի այդ բանը չխփելու վերաբերան համար, ապա հաստատ կենթարկեն այդ տուգանքին, որովհետև այդ 10-օրյա ժամկետը, որը նախատեսված է ստուգումների համար, ձգում են այնքան, ձևակերպում են այնպես, որ երբ բռնեցին այդ խախտումը, ձևակերպում որ տեղավորվել է 10-օրյա ժամկետի մեջ։ Անկեղծ ասած,
այն փոփոխությունները, որի մասին որ ասում են, այսինչ օրենքի, այսինչ համարի հոդված է եւ այլն, դա աննշան չնչին ինչ որ փոփոխություններ են, որոնք այդ ընդհանուր խախտումների, ասենք, օվկիանոսի մեջ կաթիլ անգամ չեն։ Անգամ կաթիլ չեն, մենք նշում ենք 1.5 միլիոն վարչական ակտերի մասին ճանապարհային ոստիկանության, ճանապարհային այդ իրավահարաբերությունների մեջ։ Նշում ենք հարյուրավոր հայցերի մասին, որ ոստիկանությունը դիմում է խաղաղ ցուցարարներին վարչական պատասխանատվություն ենթարկելու։ Սա է կարևորը։ Պետական պաշտոնատար անձին օրենքների փոփոխությամբ չեն կարող հասնել այս վիճակի բարելավմանը։ Պետք է ուղղակի ընդհանուր տոտալ որոշվի, որ մարդը բարձրագույն արժեք է։ Մարդու իրավունքները պաշտպանվում են միջազգային իրավունքի սկզբունքներին համապատասխան։ Չի կարելի ուղղակի խախտել։ Օրենքը պետք է մեկնաբանվի իրավունքի լույսի ներքո։ Շնորհակալություն։ Լսենք պարոն Բալայան, եթե ունեք ասվածին հակադարձելու։ Ձեր առածը փաստորեն 1-1 կաթիլ է։ Հասկանում եմ, ուղղակի հակադարձելու համար բնականաբար պետք է, կարծում եմ, բոլոր պետական կառավարման մարմինները ներկա լինեին։ Հիմա մենք կարծես թե հայտնվել ենք մի բևեռում, իրավապաշտպան կազմակերպությունները կամ քաղաքացիական հասարակության ներկայությունը բևեռի մյուս կողմում։ Հիմա ամեն դեպքում մենք մեր տեսակետը կարող ենք հայտնել, մյուս կողմի իր տեսակետը հայտնել, չեմ կարող իրականում որևէ կողմին մեղադրել, միգուցե մյուս կողմում բնականաբար բողոքներն ավելի շատ լինեն, իրենք ավելի շատ հասարակության հետ շփվեն, ավելի շատ ՀՀԿ-ի հետ կապված ներողություն վարչական իրավախախտումների հետ կապված, այ ակնհայտ էր, որ օրենքում սահմանված կարգում ակնառու թերություններ են, որոնք ոտնահարում են տասնյակ հազարավոր մարդկանց իրավունքները։ Արտարադատության նախարարության արձագանքը հա փոփոխելու համարում եք, որ բավականաչափ օպերատիվ էր եւ ոչ միայն օպերատիվ էր, նաեւ պետք է նշեմ, իմ գործընկերը ավելի մանրամասն կադրադարն այդ նախագծին, վարչապետի որոշմամբ ստեղծվեց միջգիտակցական աշխատանքային խումբ, որում ընդգրկվեցին համապատասխան շահագրգիռ մարմինների ներկայացուցիչները եւ սկսվեց հիմնական խնդիրները վերհանվել, որ հիմնական խնդիրները վերհանվում են եւ պարզվում էր, որ խնդիրները ծագում են միջև դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն հասնելը։ Միգուցե այնտեղ էին կիրառման ընթացում խնդիրներ առաջանում։ Բայց խնդիրները հիմնական պատճառներից մեկն այն է, որ գումարը վճարելու ժամանակ համապատասխան անձը անվան մեջ ինչ որ պրաբել էր բաստողում, ինչ որ կետադրական նշաներ դնում, գումարը չէր գնում, նստում այդ կոնկրետ վարչական ակտի, կոնկրետ ոստիկանության հաշվի համարի վրա, եւ ստիպված ինչ խնդիրի առջև էր կանոն քաղաքացին, ստիպված գնում էր ԴԱԿ-ը, որտեղ դա արդեն գումարը կրկնապատկվել, եռապատկվել էր, եւ ի դեպ մոռացա նշեմ, որ այս տարվա վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի փոփոխությունները, այդ գումարի եռապատկումը կրկնապատկումը հանվեց, ուղղակի սահմանվեց միայն գումարի չափը կարող ավելանալ 25%-ով, 50%-ով, ինչպես նաև փոփոխություններ կատարվեցին այնտեղ, որի հիման վրա առաջ, եթե դրամավարկային կամ այդ ցերմինալ կոչված սարքերի միջոցով էին գումարը վճարում, գումարը վճարելու ժամանակ այնտեղ միջնորդի վճարը վճարելու ժամանակ, եթե չեն վճարում, այսինքն պայմանական 5000 դրամ էր տուգանքը, քանի որ 300 դրամ պայմանական հանվելու էր այնտեղից, որպես միջնորդավճար, ստիպված է 4700 դրամ գումարը կրկնապատվում, եռապատվում էր։ Հիմա աստեղության փոփոխությունների արդյունքում այն եղա, որ չվճարված մասով միայն գումարը ավելանա, ոչ թե ամբողջ գումարի չափով։ Շնորհակալություն, այսինքն արձանագրում ենք, որ ի սկզբանե օրենսդրությունը ոչ բավականաչափ մշակված է եղել եւ չեն հաշվի առնվել ահա այդ բոլոր թերությունները, ինչի արդյունքում տասնյակ հազարավոր քաղաքացիների իրավունքներ խախտվեցին եւ դեռ պրոցեսը շարունակվում է։ Ձեր գնահատմամբ պետական մարմինները այնուամենայնիվ այս տարվա ընթացքում մենք տեսանք այլ օրենքների հետ կապված, որոնք նույնպես խախտում էին իրավունքները սեփականության եւ աշխատանքային շրջանառության հարկի հետ մասին օրենքը, ժամանակավոր անաշխատունակության մասին օրենքները, պարոն Հարությունյան, ամեն դեպքում օրենսդիր մարմինը կարծեք թե որոշակի զիջումների գնաց եւ փոփոխություններ փորձեց կատարել։ Ձեզ դրանք չեն բավարարում։ Դրանք ոչ մի չեն բավարարում, ես դրանց վրա նույնիսկ ուշադրություն չեմ դարձնում։ Դրանք պետք է բավարարեն մարդկանց, ովքեր որ աշխատում են այդ ոլորտում, ամբողջ օրը նստած այդ օրենքները գրում են, փորձում են կատարելագործել, լավացնել, վատացնել, դա իրենց աշխատանքն է առօրյա։ Բոլորովին դա կապ չունի, Սոնան արդեն ասեց, դա բոլորովին կապ չունի մեր իրականության հետ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եվրոպական կառույցների ճնշման ներքո, թեկուզ մեր քաղաքացիական հասարակության ճնշման ներքո ստիպած են լինում ինչ-որ փոփոխությունների գնալ ժամանակ առ ժամանակ, նաև օրենսդրական փոփոխությունների, իսկ օրենսդրական փոփոխությունները նրանք գնում են մեծ հաճույքով, որովհետև ցանկացած օրենք կարող են նրանք փոփոխել դեպի լավը, դեպի ավելի լավը։ Նրանք կարող են, ես կարող եմ այդ խորհուրդը նրանց տալ, պատճենել ամենաազատական, ամենադեմոկրատական երկրի բոլոր օրենքները եւ քաղաքացիական եւ բոլոր հնարավոր օրենքները բերել եւ հայտարարել, որ ահա այդ օրենքները ընդունել ենք մեր իրականությունում կան։ Այդ օրենքների գոյությունը
եւ մեր կյանքը, նրանք բոլորովին կապ չունեն իրար հետ, որովհետեւ մարդու իրավունքների պաշտպանությունը իհարկե ըստ էության տրամաբանորեն պետք է բխեր օրենքից, կամ օրենքը պետք է պաշտպաներ մարդու իրավունքը, բայց Հայաստանի կարգի երկրում, այս կարգի երկրներում եւ ընդհանրապես բոլոր երկրներում երևի մարդու իրավունքները պաշտպանվում են քաղաքական կամքի դրսևորմամբ։ Եթե որևէ Պուտին կամ որևէ Հիտլեր կգա այսօր Նորվեգիայի իշխանության, այնտեղ մարդու իրավունքների մեջ խնդիր կլինի։ Այսինքն պետք է իշխանությունը, քաղաքական իշխանությունը կամք դրսևորի, ունենա ցանկություն, հասկանա, ես արդեն ասեցի, մարդու իրավունքների արժեքը, հասկանա այն ինչ որ ասես պարոն Սենյանյանը, որ մարդն է արժեք բարձրագույն, դրանից ելնի եւ նոր արդեն մենք կարող ենք խոսել մարդու իրավունքների վիճակի մասին, ռեալ վիճակի մասին Հայաստանում։ Իսկ մեր իշխանությունները, ես արդեն ասեցի, որ չեն հասկանում դրա կարևորությունը, ոչինչ չեն անում այդ ուղղությամբ եւ պատրաստ են ընդունել ցանկացած լավ օրենք այն խախտելու նախապայմանով։ Անկեղծ ասած, ես այդ քաղաքական կանք հասկացությունը չեմ ընդունում, այսինքն մենք ընդունում ենք այսպես, որ երկրի ղեկավարը պետք է լինի այնպիսի բարի քաղաքական կամք ունեցող, որը մարդու իրավունքները պաշտպանի։ Ես դրա այդ համաձայնք եմ, որովհետև այդ դեպքում մենք մեր հույսը դնում ենք բարի թագավորի վրա։ Ես այլ կարծիք եմ, որ մենք պետք է հասնենք այն բանի, որ իշխանության տարանջատում լինի, որովհետև եվրոպական, եթե մենք համապատում ենք եվրոպական ժողովրդավարության հետ, այնտեղ վաղուց եկել են այն մտքին, որ անձից շատ բան կախված չի լինի, հակակշռվող մեխանիզմներ լինեն, որ կամքից կախված չի լինի առանձնապես շատ բան, որ չի լինի այնպես, որ այսօր հանրապետության նախագահի կամքը բարի է, վաղը կարող է մի ուրիշ նախագահ գալ եւ կարգորի կամքը չար լինի, այլ զսպող մեխանիզմներ, ինչպես է դատական համակարգը, տեղական իշխանությունների ինքնուրույնությունը եւ այլն, սա պետք է լինի զսպող մեխանիզմ, ոչ թե հույսը դնել քաղաքական կամքի վրա։ Սա իմ կարծիքն է։ Բոլովին բարի թագավորի եւ բարի քերիների մասին չէի խոսում։ Պատմության մեջ բազմաթիվ են 20-րդ դարում նույնպես օրինակները, որ դեմոկրատական ժողովրդավարական ճանապարհով ընտրված, ասենք Հիտլերը կարողացավ Գերմանիան վերածել մի տոտալիտար երկրի։ Քաղաքական կամք ասելով ես նկատի չունեմ Սերժ Սարգսյանի բարի կամքը, այսօր կնոջ հետ վիճել է ճղայնացածը եւ բանտերը լցնում է քաղբանտարկյալներով, իսկ վաղը կնոջ հետ չի վիճել եւ բոլոր քաղբանտարկյալներին ազատ է արձակում։ Պարոն Իշխանյանի ասածը մոտավորապես սա էր։ Իմ ասածը այն էր, որ պետք է լինի բաց, թափանցիկ, ազատ ընտրությունների արդյունքում ընտրված իշխանություն, որը կկարողանա եւ իր առաջ կկարողանա խնդիր դնել, բարելավել մարդու իրավունքները, ծառայել քաղաքացուն, որը որ նրան ընտրել է։ Իսկ այն իշխանությունը, որը որ իշխանության ղեկին կհասնի ոչ ընտրությունների արդյունքում, ոչ թափանցիկ եւ բաց ընտրությունների արդյունքում, որը կգա իշխանության կեղծիքների արդյունքում, նա անպայման, անպասկած, անկախ իր տանը ունեցած խնդիրներից, նա անկասկած կսարքի ահա այսպիսի երկիր, ինչպեսին սարքում են Հիտլերները, ինչպեսին սարքում են Պուտինները, Սերժ Սարգսյանները եւ Ալիևները։ Շնորհակալություն, ժամանակային ժամանակապահումը փորձենք պահպանել, շարունակելով ձեր ասած քաղաքական կամքի թեման, ես կուզենայի, որ մենք այխոսենք այս մասին, այս տարին ըստ էության նախա եվրասիական էր, փաստորեն արդեն հայտնի էր, որ մենք գնում ենք ԵՏՄ։ Ձեր դիտարկմամբ այդ դա որքանով է անդրադարձել մարդու իրավունքների հարցում միտումների վրա եւ անդրադարձել է արդյոք, դեռ առաջիկա զարգացումները թողնենք։ Առաջիկան թողնենք, բայց անցյալ տարվա Պուտինի այցելությունը արդեն իսկ վկայում էր, որ ազդեցություն կունենա անպայմանորեն։ Առանձին դրվագներ դժվար է կապել հենց եվրասիական զարգացումների հետ, որովհետև ինչպես արդեն նշեցին, կայուն վատ էր, այդպես շատ էական չի վատացել, չհաշված երևի Պուտինի այցելությունը, դրան նախորդող այդ քաղաքացիական ակտիվիստների դեմ պայքարը կամ հիմա նախախորհրդարանի հետ կապված է հավաքների ազատության եւ արտահայտման ազատության հետ կապված ճնշումները, եւ ինչը ակնկալվում է իհարկե, որ եվրասիական այդ զարգացումների լույսի ներքո պետք է որ ավելի վատթարանան, բայց քաղաքական կամքի կոնտեքստում ես այդուհանդերձ կուզենայի մի բան ասել, միանշանակույն համաձայն եմ գործընկերոջս հետ եւ Ավետիք Իշխանյանի հետ եւս, բայց ուզում եմ նաեւ վկայել, որ իհարկե մենք չենք կարող չընտրված իշխանությունից ակնկալել քաղաքական կամքի դրսևորում, որ նա կուզենա ժողովրդին մասնակից դարձնել իշխանությանը կամ մարդու իրավունքներ պաշտպանել, այսինքն մեր ակնկալիքները միգուցե պետք է ավելի զսպենք Սերժ Սարգսյանի պարագան, որը որ չի ընտրվել, սակայն նաև վկայություն կա, որ քաղաքական կամք չկա նրանում, որ
նույն մարդու իրավունքների ռազմավարությունը մշակելիս սկզբնական շրջանում կար ինչ-որ դրսևորում առնվազն նույն արդարադատության նախարարության կողմից ներգրավել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին և նրանց կարծիքը ևս հաշվի առնել այդ միջոցառումների մշակման գործընթացում և առաջադրվել էին հենց այնպիսի միջոցառումներ, որոնք լուծումներ կտային շատ ու շատ հարցերի։ Սակայն արդարադատության նախարարությունը կամ կառավարությունը միգուցե չդրսևորեց այդ քաղաքական կամքը ներառելու այդ առաջարկությունները հասարակական կազմակերպությունին, ինչը պարզապես հենց վկայություն էր, որ մեր կառավարությունը այսօր պատրաստ չի պաշտպանել մարդու իրավունքները, պատրաստ չի լսելու մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների կարծիքը և ահազանգերը, և այն գործընթացները ըստ էության դրանք պրոցեսներ են, դրանք արդյունք չեն տալիս այն նրանով, ինչով որ զբաղվում եք դուք կամ մյուսները։ Այդ գործընթացները որևէ արդյունքի չեն հասնում, այս ամեն ինչը ըստ էության դառնում է ընդհանրապես ցուցադրական ինչ-որ գործողություն, որպեսզի միջազգային տարբեր կառույցների զեկույցներ միգուցե ներկայացվեն, ինչը որ լինելու է առաջիկա հունվար ամսին ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովում։ Շնորհակալություն, ես կխնդրեմ Տիկին Ղալթաղչյան, ինչու արդարադատության նախարարությունը, ինչու եմ հաշերտում արդարադատության նախարարությունը, որովհետև արդեն նշեցի մյուս գերատեսչություններից մասնակիցներ ցավոք այսօր չունենք, ինչու արդարադատության նախարարությունը նման կարևոր փաստաթղթեր մշակելիս բավականաչափ շատ չի փորձում լսել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կարծիքը։ Նախ կուզեի շեշտել մի բան, որ այս պահին մեր այստեղ ներկայությունը արդեն իսկ խոսում է մեր բաց աշխատանքի մասին, եթե նայենք, որ որևէ պետական մարմնից որևէ ներկայացուցիչ չկա և մեզ մոտից երկու ներկայացուցիչ չկա, կարծում եմ մենք էլ կարող էինք մերժել հրավերը, բայց մեզ համար սա բնականաբար ևս մեկ առիթ է հանրային քննարկման ներկայանալ, խոսել հուզող հարցերի մասին և փորձել հնարավորինս անդրադառնալ այդ ամենին մեր նախագծերի շրջանակում։ Ես ներկայացնում եմ անձամբ օրենսդրության վարչությունը, այդ մասով կարող եմ ասել։ Ինչ վերաբերվում է քաղաքացիական հասարակության ներգրավվածությանը, ապա նաև ուզում եմ այստեղ շեշտել, որ նախարարինքից մենք ունենք ստեղծված հանրային խորհուրդ, որտեղ ներգրավված են մի շարք հասարակական կազմակերպություններ, տարբեր կազմակերպություններից ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ և մենք բոլոր նախագծերը մշակված արդարադատության նախարարությունում դնում ենք հանրային քննարկումների։ Կլինեն դա պաշտոնական կայքեջում տեղադրելու, թե հանրային խորհրդում քննարկելու, թե առանձին հրավերներով ինչ-որ կազմակերպությունների ներկայացուցիչների հրավիրելու միջոցով, այնուամենայնիվ ինչ-որ ձևով ըստ մեզ հնարավորինս շատ մենք փորձում ենք ապահովել այդ հանրային քննարկումները։ Ես մի օրինակի համար ուղղակի կարող եմ մի դեպք ասել։ Բայց դրանք դերություն ձևական բնույթ չեն գրում, եթե անկարծ լինեն։ Ես կարծում եմ, որ նույն օրինակ անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի նախագծի վերաբերյալ, ես ամեն անկյունում, կոպիտ ասած, լսում եմ քննադատություններ այդ նախագծի շուրջ, բայց եթե մենք խոսենք սենց կոնստրուկտիվ, որևէ հասարակական կազմակերպությունից մեզ չի ներկայացվել առաջարկություն, բացառությամբ սախրվել անվան հասարակական կազմակերպությունից, որը որ մենք, ես հավաստիացնում եմ, մենք ուշադրություն ենք դարձնում բոլոր առաջարկություններին և քննարկվում է փոխնախարարի, նախարարի հետ բոլոր առաջարկությունները։ Հիմա մենք ինչ կարող ենք անել այդ ոլորտում, անպայման չի, այն ինչ-որ դահլիճ վարձել, ներկայացնել ինչ-որ պրեզենտացիաներով, բաներով, այսինքն եթե կա ներկայացված կայքում, ինչի չկան դրա վերաբերյալ, թեկուզ քննադատական ինչ-որ դիտողություններ կամ առաջարկություններ, արդյունքում նախագիծը հաստում է ազգային ժողով, առաջինից երկրորդ ընթերցման փուլում ենթադրենք, պարզվում է, որ հասարակական կազմակերպությունները բոլորը դեմ են այդ նախագծին, բայց որևէ մեկը, որևէ առաջարկություն չի ուղարկել արդարադատության։ Շատ լավ, շնորհակալություն, լսենք դեռևս նախագիծ ունենք, հայեցակարգային փուլում է գտնվում, այսինքն դեռևս որևէ օրենք չունենք, հայեցակարգը կրկին ներկայացվել է նախարարինքից հանրային խորհրդին, ու դերևս շրջանության ունիշ չէր դերվել, որևէ մարմին չէր կարող ասել, թե ինչ փաստաթղթի մասին է խոսքը դնում, բնականաբար բոլորին խնդրել ենք, եթե չեմ սխալվում, մեկ ամսյա ժամկետում իրենց դիրքորոշումը հայտնեն հայեցակարգի վերաբերյալ, ինչի հիմա վրա լրամշակենք, բնականաբար մեկ ամսյա ժամկետում որևէ առաջարկություն չստացանք, բացառությամբ մեկ հասարակական կազմակերպության, որը առաջարկություններ էր ներկայացրել այդ հայեցակարգի վերաբերյալ, մենք ստիպված կրկին նորից
դիմեցինք այն հասարակական կազմակերպությունը, ովքեր շահագրգռված էին հայեցակարգով, բնականաբար կրկին էլի առաջարկությունը չստացան։ Ստիպված վերցինք դրանք շրջանության տարբերակով։ Շատ լավ, քանի որ ռեպլիկ էր, ներողություն, արդեն ժամանակը փորձենք բոլորին բաշխել հավասարաչափ, ամեն դեպքում դա հասարակական կազմակերպությունների իրավունքն է եւ ոչ պարտականություն։ Ես ընդունում եմ պարոն Իշխանյան, դուք ձեր խոսքում հիշատակեցիք հասարակական կազմակերպությունների մասին այս մտահոգիչ իրավապաշտպանների գնահատմամբ նախագիծը։ Այ հիմա կխնդրեի հակադարձել հենց այդ մասով, պատրաստվում եք ակտիվորեն ձեր մտահոգությունը հայտնել, առաջարկներ ներկայացնել եւ որքանով եք լիահույս, որ այդ առաջարկները կընդունվեն, որպեսզի հետո դարձյալ ձեզ չմեղադրեն, որ ինչու չէիք ժամանակին արձագանքում։ Անպայման պետք է արձագանքենք, սա այն ոլորտն է, որ մեզ առնչվում է, մենք շատ այլ ոլորտներում առաջարկություններ ներկայացրել ենք արտարության նախարարությունում, այդ թվում խոշտանգումների կանխարգելման հետ կապված, ցմադատապարտվածների ազատազրկվածների, պետք է ճիշտ ասել, այդ կապակցությամբ դեռևս ես չէի ասի, որ մեծ առաջընթաց կա, բայց կարծես թե ինչ-որ բաներ, աշխատանքներ գնում են այդ ուղությամբ։ Ինչ վերաբերում է հասարակական կազմակերպությունների մասին օրենքին, ուղղակի զարմանալի է այս նախագծի հանկարծ հայտնվելը, որովհետև 2 տարի արտարության նախարարության կողմից մշակված էր հայեցակարգ հասարակական կազմակերպությունների մասին, որը ես չէի ասի, որ ինչ-որ վտանգներ էր իրենից ներկայացնում, ես մասնակցել եմ մի շարք քննարկումների այդ հայեցակարգի եւ հանկարծ այդ հայեցակարգը դրվեց մի կողմ, երբ որ մշակվել էր երկար քննարկումներ էր եղել եւ այդ հայեցակարգի հետ բացարձակապես կապ չունեցող մի նախագիծ հայտնվեց ղայքում։ Այս նախագիծը, ես ինչպես ասացի, շատ խստորեն միջամտություն է պետության կողմից հասարակական կազմակերպության ինքնավարության դեր եւ հակասում է կոնվենցիայի Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի։ Իսկ ո՞նք է մտահոգիչ դրույթները։ Ասեմ, մտահոգիչ դրույթներից ամենակարևորը ասեմ, որ լիազոր մարմնի ներկայացուցիչը, մասնավորապես արտարածության նախարարության ներկայացուցիչը կարող է ներկա լինել խորհրդի նիստերին, հասարակական կազմակերպության խորհրդի նիստերին։ Եվ այնտեղ բազմաթիվ հաշվետվողականության այնքան բարդ պրոցեդուրաներ կան, որ փաստորեն հասարակական կազմակերպությունը ավելի շատ պետք է զբաղվի պետության հաշվետվություն տալով եւ ֆինանսական, եւ գաղափարական, եւ ինչով է զբաղվում ինքը, եւ այլ, եւ իր անդամների անունները տալով եւ այլն, եւ այնտեղ եթե ես հիմա բանը կոնկրետ չեմ հիշում, ինչ որ մի թերացման դեպքում կարող է հարցը դրվել լուծարման եւ այլն, եւ փաստորեն բանը հասարակական կազմակերպության քննարկումները ինչ որ ռազմավարության եւ այլնի շուրջ կարող արտարության նախարարության ներկայացուցիչը ներկա լինել։ Սա բացարձակապես անդունելի է։ ՀԿ-ների ինքնավարությունը, այո, դրի հակասում ազատությունը եւ ինքնավարությունը սահմանափակում է։ Շնորհակալություն, այդ նախագծի հետ կապված առաջարկում եմ մեր իրավապաշտպաններին էլ լսենք, որովհետեւ կարծեք թե արդեն ահազանգը կա, որ դա մտահոգիչ միտում է եւ նաեւ սա փորձ կապվում է ԵՏՄ անդամ երկրներում, հա, հասարակական կազմակերպությունների նկատմամբ դրսևորվող վերաբերմունքի հետ, մասնավորապես Ռուսաստանում։ Ինչ վտանգներ եք տեսնում։ Նախ պարոն Իշխանյանը որ ասաց, այդ հայեցակարգի օրենքի նոր նախագծի հայեցակարգի քննարկումներին մենք մասնակցել ենք, եւ այս նախագիծը, որ դրվել է շրջանառության մեջ կամ դրվել է կայքում, էապես տարբերվում է դրանից, եւ այս կտրուկ փոփոխությունն է, որ մեզ թույլ է տալիս զուգահեռներ անցկացնել Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի Դաշնության դեսպանի ասասների հետ, որ պետք է հսկողություն իրականացնել հասարակական կազմակերպությունների նկատմամբ։ Այս նախագծով փորձ է արվում ազատությունները սահմանափակել, հնարավորինս վերահսկել հասարակական կազմակերպություններին։ Եվ մենք կոնկրետ հիմա առաջարկություն ենք ներկայացնում։ Մի հատ առաջարկություն. այս նախագիծը չուղարկել կառավարություն։ Կոնկրետ առաջարկություն։ Հանել շրջանառությունը ընդհանրապես, շատ կոնկրետ առաջարկություն է, օրենսդրական առաջարկություն ենք անում։ Հիմա լսեք, առաջարկության հետ կապված ներկայացուցիչների մոտեցումը համեցեք, բայց խնդրում եմ համառոտ։ Հայեցակարգը ընդունվեց այս տարի սեպտեմբերի 25-ին կառավարության արձանագրային որոշմամբ, ինչպես նշվեց մեր գործընկերների կողմից, որ օրենքի եւ հայեցակարգի միջև հսկայական տարբերություն է։ Նախ նշեմ, որ հայեցակարգում 2 ուղղություն է գնում, մեկը հիմնադրամների, մյուսը հասարակական կազմակերպությունների։ Հիմնադրամների մասով առանձին նախագիծ կա, մաշրակվեց, կխոս գնում էր անձեռմխելի կապիտալով հիմնադրամներին, ինչ վերաբերում է հասարակական կազմակերպությունների օրենքի նախագծին։ Հիմնական խնդիրներից մեկն է եղել հասարակական կազմակերպությունը տալ ձեռնարկատիրական գործունեության իրականացնելու իրավունք, որը դեռևս 1997 թվականի Եվրոպայի նախարարների կոմիտեի հանձնարարությամբ նախատեսված էր ձեռնարկատիրական գործունեության իրականացումը, եւ ըստ էության կարելի է ասել, որ միայն մեր իրավականության մեջ հասարակական կազմակերպությունը չէր կարող ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել։
Նախատեսվեց կամավորականության ինստիտուտը, որ այսքան բոլորը խնդրում էին, որ կամավորականության ինստիտուտը կարգավորված չէ։ Իսկ ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, իսկ կոնկրետ պարոն Իշխանյանի նշած մտահոգիչ դրույթի հետ կապված ինչ կարող է։ Դրույթի հիմնական մի մասին անդրադառնամ, ՀԿ-ների ինքնավարության հաշվետվողականության մասին, այսօր այնպես է ստացվել, որ մինչև այս տարգարը նաև լրագրողների հետ է հանդիպում, կոնկրետ հաշվետվողականության մասին, այդ հաշվետվողականությունը ոչ թե պետությանն ենք ներկայացնում, այդ հաշվետվությունը, այլ իրականում հասարակական կազմակերպություն ներկայացնում է քաղաքացիական հասարակությանը։ Այս առանց ձեզ էլ կարող էին իրենք անել։ Իրենք այսպես է, ինքը պարտադիր պարտականություն է ստանձնում իր կատարած գործունեության մասին ընթացիկ տարվա, ինչպես հիմնադրամներն ունեն այդ հաշվետվությունները, որ հրապարակում են յուրաքանչյուր տարի, եթե 10 միլիոն դրամ մուտքերը գերազանցում է, ապա պետք է նաև աուդիտորի եզրակացությունը կցվի և ներկայացվի հասարակությանը։ Դա հաշվետվողականության գործիք է կոնկրետ հասարակության ձեռքում, որպեսզի հասարակությունը հասկանա հասարակական կազմակերպության ընթացիկ տարում ինչ գործունեություն իրականացրել, իր կանոնադրական նպատակներին համապատասխան ինչ գործունեություն իրականացրել հանուն իր շահառուների։ Կարծում եք, որ արդարադատության նախարարությունը այն ինստիտուտն է, որի հանդեպ հասարակությունը ավելի մեծ վստահություն ունի, քան, ասենք, օրինակ, նույն հասարակական կազմակերպությունների դեպքում։ Այդպիսի բան չասեցի, որ նախարարությունը ավելի մեծ վստահություն ունի, քան քաղաքացի։ Ես ուղղակի ասում եմ, որ դա այն գործիքն է, որը հիման վրա քաղաքացիական հասարակությունն է ունենալ, այդ հաշվետվությունը հրապարակելու ազդարերում։ Խորհրդինիստներին ներկա լինելը, այդ ներկայությունը կարող ենք դա բացատրել։ Ինչ է նշանակում խորհրդինիստների ներկա լինել։ Խորհրդինիստերի կարող է այնպիսի կոնֆիդենցիալ հարցերի մասին խոսում, որը բացարձակապես պետությունը չպետք է միջամտի։ Ավելին ասեմ, ի վերջո սա միավորման տեսակ է եւ քաղաքական կուսակցությունը նույնպես միավորման տեսակ է քաղաքական եւ այս դեպքում շատ բնական կարող է լինել, որ նաեւ պետությունը կարողանա ներկա լինել քաղաքական կուսակցությունների խորհրդի նիստերին։ Ինչ գործ ունի պետության ներկայությունը խորհրդի նիստին հասարակական կազմակերպության։ Ռեպլիկի կարգով խնդրում եմ։ Չէ, շատ կարճ, ուղղակի խնդրում եմ բոլոր առաջարկությունները, քանի որ հանրային քննարկման են ներկայացված, դեռևս, ինչպես պարոն Զենյալյանը նշեց, դեռևս կառավարություն չի գնաց այդ նախագիծը, դեռևս մեր շագրգիր մարմինես կարծիքներն են հավաքագրում, բոլոր քաղաքացիական հասարակության կազմակերպությունները այդ իրավունք ունեն, թող իրենց կարծիքները հայտնեն, բնականաբար դեռևս քննարկումները շարունակվում են։ Բայց դուք ձեր պատրաստակամությունը ամրագրում եք դրանք հաշվի առնելու։ Մենք ուղղակի նախագծային տարբերակի, եթե քննարկման արդյունքում այլ հիմնավոր փաստարկներ կներկայացնեն, բնականաբար արդարադատության նախարարին բացի համագործակցության եւ պատրաստ է քննարկել այդ նախագծերը, այդ նորմերը հետագայում լրամշակման նպատակով։ Բայց բարձի պատասխան, հիմնավոր եք, թե ինչու պետք է արդարադատության նախարարության ներկայացուցիչը ներկա լինի խորհրդի նիստին։ Դուք այդ հիմնավորը ես ասում գուցե դուք ճիշտ եք։ Դուք ներկայացեք, մենք քննարկման կունենանք։ Բայց դուք եք դա գրել, դուք ներկայացրել եք, ինձ համոզեք, որ դա բաց բան չի։ Ես ուղղակի իմ ավոր ասեմ վատ բան չէ, դուք ասում բնականաբար, դուք պնդելու եք, որ դա վատ բան է, ես ասեմ լավ բան։ Ես առաջարկում եմ այդ քննարկումը արդեն շարունակել, ես ուրախ եմ, որ սա նաև առիթ է հանդիսանում այս հարցի շուրջ քննարկումները ակտիվացնելու։ Պարոն Զեյնալյան, համեցեք դուք։ Ինչքան քանի հասարակական կազմակերպություն կա։ Արտադրության նախարարության ներկայացուցիչները ո՞նց են որոշելու, որին մասնակցեն, որին չմասնակցեն։ Էլի տալու security dream-ին, որպեսզի գնա որոշի, որին մասնակցի, որին չմասնակցի այդ բաներից, հասարակական կազմակերպության նիստերին։ Այսինքն, այստեղ խտրականության բանը լինելու, սա տոտալ վերահսկողության ուղված քայլ է, եւ ես կոնկրետ ասացի, ինչպեսի առաջարկություն եք ներկայացնում, որ սա ընդհանրապես հանվի։ 1-2 փոփոխություն կարելի անել արդեն գործող օրենքում, հասարակական կազմակերպությունների մասին գործող օրենքում կարելի է 1-2 փոփոխություն կատարել եւ հրաժարվել այս սրանից։ Իսկ ինչ վերաբերում է առաջարկությունների ներկայացնելուն, այս ինչ որ մենք ասացինք հարկադիր կատարման ծառայությունն ուղարկելու բանի հետ կապված, վարչական ակտերի հետ կապված, սրա վերաբերել 2 տարի ներկայացրել ենք առաջարկությունը, որ չի կարելի նման բան անել։ Սա միջամտություն է, անօրինական հակասահմանադրական միջամտություն է մարդկանց խաղաղ հավաքներություն սեփականության իրավունքին, սակայն հաշվի չի առնվել դրանք եւ հունվարի 1-ից գործում է այդ բանը։ Այսինքն այն ինչ որ հիմա մենք ներկայացնելու ենք, ուղղակի ասում են ներկայացրեք առաջարկություն, ներկայացրել ենք առաջարկություններ, բայց շարունակվում է դա անելը։ Ընդամենը ձևականորեն բանն է արվում, փորձ է արվում, ցույց է տրվում, թե ինչ որ գործողություն կատարվում է, բայց այդ վատ օրենքները ընդունվում են։
Շատ լավ, շնորհակալություն առաջարկությունը ընդունելու հետ կապված կխնդրեմ հակադարձեք համառոտ։ Մեր փոփոխությունների փաթեթը վարչական ակտերին վերաբերող հանրային դրամական պահանջների, եթե ես չեմ սխալվում, այնք պարոն Զելանյան, ձեր կողմից չենք ստացել որևէ առաջարկություն, եթե ստացել եք, ուղեք, եթե ուղարկել եք դուք։ Կոնկրետ այդ առաջարկությունը ներկայացրել եմ նախարարին, նախարարի տեղակալներին։ Մշտապես ներկայացրել եմ, դուք պարտադիր չէ, որ ինձ ստանաք այդ առաջարկությունը, անձամբ դուք ստանաք։ Եվ դա հրապարակայնորեն եմ ներկայացրել, ներկայացրել եմ անձամբ նախարարին, նախարարի տեղակալներին, հանդես եմ եկել ազգային ժողովում։ Դուք նկատում եք վարչական դատավարության նորարարից գրքի ընդունման առումով, թե մեր այս ներկա նախագծի, որովհետև մենք հիմա տարբեր բաների մասին ենք խոսում։ Ես ցույց եմ տալիս օրինաչափություն, ինչ է նշանակում որևէ վատ օրենքի վերաբերյալ առաջարկություններ ներկայացնել։ Սա եմ ես ցույց տալիս, որ վարչական ակտերը, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության ուղարկելու այս ինստիտուտի վերաբերյալ 2 տարի առաջ դեռևս նախարարի նշանակումից հետո, նախորդ նախարարի նշանակումից հետո, անդադ ներկայացվել է սա, ներկայացվել է ազգային ժողովում, պետաիրավական ազգային ժողովում։ Սրա հետ կապված, ասում եմ, մենք ունենք օրինաչափ բան, փորձ, եւ ասում ենք հետեւյալը, կոնկրետ այս հասարակական կազմակերպության մասին օրենքը չուղարկի կառավարություն, առաջարկությունը ներկայացնում։ Լավ, շնորհակալություն, այդ առաջարկությունը, նման առաջարկություն ընդունելը տեսականորեն հնարավոր է, դուք պատրաստ եք։ Բնականաբար նման հարցը քննարկվում է նախարարությունում, և ես հիմա իրավասու էլ չեմ նման բան ասել, ոչ էլ համարել, նշեցի տեսականորեն, այսինքն այդ չափով հաշվի առնելու հասարակական կազմակերպությունների կարծիքը տեսականորեն նախարարությունը պատրաստ է։ Անգամ այս դեպքում պետք է մի փոքր ավելի առարկայական լինեին առումով, որ օրինակ առաջարկվի, որ այսպիսի դրույթ չի կարա լինի, պիտի դրա փոխարեն այսպիսին լինի, հա, ուղղակի ոչ թե ուղղակի հանեք շրջանառությունից, իսկ ինչ պատճառաբանությամբ հանենք։ Եթե կան հիմնավորը ավելի լավն է, քան ներկա օրենքը, այս պատճառաբանությամբ նախորդ օրենքը թողնել ուժի մեջ, այս մեկը չտանել ընդհանրապես։ Շատ լավ, եթե կարելի առաջարկական առաջարկություն։ Իսկ օրինակ նույն անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքով կամ այն փոփոխությունները հանրային դրամական պահանջներով, որ մենք հիմա անում ենք, հիմա մենք ավելացնում ենք, ենթադրենք, որ 200,000 դրամը գերազանցող ավել գումարի դեպքում բոլոր դեպքերում պիտի գնա դատարան առանց վարչական մարմնից ուղիղ ԴԱՀԿ-ը ուղարկելը, կամ եթե միակ բնակարանի մասին է խոսքը գնում, որ պիտի բնականցվի, այսինքն այդ դեպքերում բոլոր դեպքերում էլի գնալու է դատարան։ Մենք որոշ չափանիշներ ենք մտցնում, որ դեպքում է լինելու դատական կարգով, որ դեպքում է լինելու արտադատական կարգով, կամ նույն անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը կարող եմ նորից նշել, այսինքն մենք այդ ոլորտում ունենք բացարձակ ոչ պաշտպանված ինչ որ վիճակ, կամ նույն, չգիտեմ, սայտերով է, դուք ինքներդ տեսակ ինչ եղավ անձնական տվյալների հետ, որ հրապարակվեց բոլորի տվյալները, մենք այդ խնդիրը հիմա փորձում ենք լուծենք, այսինքն որն է ավելի լավ, ունենալ թեկուզ 2 քայլ առաջ օրենք, թե ընդհանրապես չունենալ ոլորտը կարգավորող ինչ որ։ Ես հասարակականի մասով չեմ արդարանում, պարոն Բալայանը։ Շատ լավ, դրա վերաբերյալ ռեպլիկան է։ Միայն ռեպլիկ, որտեղ մեր մյուս բանախոսներին էլ լսենք։ 200,000-ի հետ կապված, մինչև 200,000-ն էլ, այն օրենքը, որ այսօր կա, հակասում է սահմանադրական դատանի որոշմանը, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 305-րդ հոդվածի գործով, որտեղ որ ասել է, չի կարող առանց դատական լսումների դա իրականացվել, ավելի վատ արվեց։ 5 քայլ գնացվել է հետ, ընդհանրապես 1 քայլ առաջ անելու վերաբերյալ, ասում եմ, տեսեք ինչ լավ է իրավիճակը։ Շատ վատ է, 200,000, մինչև 200,000-ն էլ չի կարող առանց դատական կարգի գանձել։ Շնորհակալություն, մեզ քանի որ քիչ ժամանակ է մնացել, ես կխնդրեմ նաև ներկայացնել մեր մյուս բանախոսներին ձեր գնահատմամբ անցնող տարվա ընթացքում կոնկրետ որ ոլորտներում է, որ ավելի վատթարացել է վիճակը, և եթե կան ոլորտներ, որտեղ լավացել է, կխնդրեմ նշեք։ Գիտեք, դժվար է այդ հարցին պատասխանել, կարծում եմ հավաքների ազատության և արտահայտման ազատության հետ կապված խնդիրների շուրջ կան, զգացվում են ինչ-որ վատ բացասական զարգացումներ, բայց ես կուզենայի հասարակական կազմակերպությունի մասին օրենքին այդ օրենքը անդրադառնալ, քանի որ հնարավորություն չեղավ։ Խնդիրը ներառումն է, որ կան բազմաթիվ խնդիրներ հասարակական կազմակերպությունների ոլորտում, դա կազմակերպությունների ֆինանսական կայունության խնդիրն է, դա կամավորության հետ կապված սահմանափակումներն են, դա պետական գրանտեր ստացող կազմակերպությունների ոչ թափանցիկ գործունեությունն է, և խնդիրը ներառումն է, որ այս նախագիծը խնդիրները չի լուծում, այն ինչ որ բաներ թվում է, թե բարելավում է, ինչ որ բաներ կան, որ շատ ձգված, եթե այդպես, հա, մտածենք, միգուցե փորձում են, հա, այդպես տենդենս կա բարելավելու, օրինակ
հասարակական կազմակերպության դատարան դիմելու իրավունքը, բայց այնտեղ էլ այնպիսի, չգիտեմ, միտումնավորդ է, պատահաբար այնպիսի դրույթներ են ամրագրված, որ այդ դա էլ է սահմանափակվում, այսինքն շատ խիստ սահմանափակ է լինելու և փաստացի չի լինի իրագործել դա։ Բայց այդ խնդիրները, որոնք որ կան ֆինանսական կայունության հետ կապված, կամավորության հետ կապված, դա ուրիշ օրենքի շրջանակներում պետք է լուծի, պետական գրանտերի հետ կապված, որը հայեցակարգում չգիտես ինչու կար, բայց օրենքի նախագծում չի հայտնվել այդ թափանցիկության էլեմենտը, դա մի քիչ անհասկանալի եւ կարծում եմ, այո, պետք է արտահայտության նախարարությունը հիմնավորի մի շարք բաներ, թե ինչու են առաջարկում սա, թե նա, միգուցե մենք սխալենք, միգուցե դուք ճիշտ եք, բայց հիմնավորումները անհասկանալի են, նույն քաղաքի նիստերին ներկա գտնվելու կամ նույն դատական իրավունքը այդ ձևով սահմանափակելու կամ պետական գրանտերի համար նույն պայմանները դնելու, ինչը որ եւ մյուս հասարակական կազմակերպությունների համար է։ Դրա համար կարծում ենք, որ հուսով ենք, որ այս հասարակական լսումները, որ դուք նախաձեռնելու եք եւ քաղաքական կամ կդրսևորվի եւ կլսեք դուք հասարակական կազմակերպությունների առաջարկությունները եւ իսկապես եթե այդ առաջարկությունները հաշվի չեն առնվելու, միգուցե պետք է մտածել, պետք է արդյոք ինչ-որ փոփոխություն թե ոչ, բայց մենք հուսով ենք, որ դուք կարող եք, հնարավոր է, որ լսեք եւ իսկապես բարելավում լինի եւ իսկապես լինի խնդիրների լուծում եւ ոչ թե նոր խնդիրների ստեղծում հասարակական կազմակերպությունների համար։ Շնորհակալություն, լսենք նաեւ պարոն Հարությունյանի, եթե թույլ կտաք։ Պարոն Հարությունյան, ես կխնդրեմ ավելի ամփոփ, հա, անդրադառնակ, եթե ունեք ասելիք այս նախագծի հետ կապված համարոտ եւ ընդհանուր առմամբ Հայաստանում որ քաղաքական ազատությունների մասին խոսենք, հավաքների փակ հաստատություններում մարդու իրավունքների հետ կապված միտումներն ինչպիսին էին այստեղ։ Ես վերջում կասեմ օրենքի մասին, մի նախադասություն ընդամենը, չեմ ուզում շատ սավարվել դրա վրա։ Հայաստանում քաղաքական նկատառումներով հետապնդվողներ կան, Հայաստանում հասարակական գործունեությամբ զբաղվող մարդիկ են հետապնդվում, Հայաստանում հետապնդվում են բոլոր նրանք, ովքեր որ հրապարակայնորեն իրենց անհամաձայնությունն են հայտնում իշխանություններին։ Բոլորը, շատերը այդ նկատառումներով հետապնդվում են, ես չեմ ասում 100%-ը, մարդիկ հետապնդվում են, 1-ը, 5-ը, 10-ը, այական չի, կամ 100-ը, բայց Հայաստանում գոյություն ունի մի մեծ զանգված, հսկայական զանգված, որի իրավունքները չեն պաշտպանվում, որի իրավունքները ամեն վարկյան եւ ամեն օր ոտնահարվում են, բայց նա չկա այս լսարանում, նա չի երևում իրավապաշտպանների աչքերին, նա չի, նրա մասին քննարկումներ չեն լինում, հրապարակումներ չեն լինում, մամուլը չի անդրադառնում, դա Հայաստանի Հանրապետության անանուն քաղաքացին է, սովորական մարդը, որ ամեն օր բախվում է հայաստանյան գործադիր իշխանությանը, կամայական գործադիր մարմնի, քաղաքապետարանին իր իրավունքները, սեփականության իրավունքը պաշտպանելու համար, ես չգիտեմ, արտարադատության նախարարությունը կարմիր գծերի հետ կապված կամ կանաչ գծերի հետ կապված, հիմա գծերի թիվը գնալով ավելանում է, սովորական քաղաքացին ամենաանպաշտպանն է Հայաստանում, ավելի պաշտպանված են բոլոր նրանք, ովքեր հայտնվում են քաղաքական տարկալի կարգավիճակում, բանտում, նրանց մասին խոսում ենք, նրանց ճանաչում ենք, նրանց անունները հնչում են ամեն օր, գոնե այդ բարոյական աջակցությունը նրանք ստանում են, իսկ Հայաստանի քաղաքացին մնում է մերժված, ջարդված վիճակում, այս մեր իրականությունում, իմ կարծիքով սա մեր ռեալ իրականությունը նկարագրեցի, իսկ ինչ վերաբերում է օրենքին, որի մասին խոսում ենք, ես կարծում եմ մեր ձեր հրավեր ընդունած արտարադատության նախարարության աշխատակիցներին չի, որ պետք է այդ հարցերը ուղղվեն, դա վճիռ է, իշխանական վճիռ, երկիրը պետք է գտնվի տոտալ վերահսկողության ներքո, այդ թվում նաև հասարակական կազմակերպությունները, այսօր դեռ նրանք չունեն այն հնարավորությունները, որ հասարակական կազմակերպությունների լիդերներին կամ կազմակերպության մասնակիցներին ձերբակալեն, տանեն, փակեն, ճնշեն, դեռ այդ հնարավորություններից զուրկ են, սկսում են կամաց-կամաց գալ մոտենալ դրան, Հայաստանը փորձում են վերածել այնպիսի երկրի, ինչպիսի երկիրը իրենց սիրելի կամ իրենց երազած Ռուսաստանը, և անցնել առաջ։ Շնորհակալություն, եւ ես կխնդրեմ այս հարցի հետ կապված բոլոր բանախոսներին արձագանքել, գալիք տարի մենք անդամակցում ենք արդեն Եվրասիական տնտեսական միությանը, այնտեղ այնուամենայնիվ քաղաքակրթական առումով որոշակի շրջադարձ են կատարում եւ նաեւ մարդու իրավունքների հետ կապված պատկերը այդ երկրներում այլ է, քան բնականաբար եվրոպական երկրներում։ Պարոն Իշխանյան, ինչպիսի միտումներ եւ ինչպիսի ակնկալիքներ կարող ենք ունենալ հաջորդ տարի այս առումով, եւ սա ամփոփիչ խնդրում է։ Նախ կուզենայի ասել, որ շատերի չեն գիտակցում, գուցե իրենց համար դա
այդքան կարևոր չի։ Ես համարում եմ մեծ օգուն ողբերգություն, որ Հայաստանը զրկվում է եւ կամավոր, ինչքան է սպառնալիքի մասին խոսենք, ի վերջո ազգային ժողովի քվեարկությունից ինչ թվեց, որ կամավոր ինքն իրեն զրկում է անկախությունից։ Սա մեծ օգուն ողբերգություն է, որովհետեւ փաստորեն մեր քաղաքական բերնախավը պատասխանատվություն չի վերցնում իր պետության համար։ Նա իր պատասխանատվությունը Հայաստանի անվտանգության եւ զարգացման պատասխանատվությունը հանձնում է այլ երկրի։ Սա մեծ օգուն ողբերգություն է եւ բան թվացյալ, այսպես ասենք, թվացյալ անվտանգությունը փոխում են անկախության հետ եւ ազատության հետ։ Գիտեք, Մաքիավելին մի այսպիսի խոսք ունի, ասում է, երբ որ դու հույսը դնում ես միայն դաշնակցի վրա, ապա դու կպարտվես, որովհետեւ դաշնակիցը ցանկացած ժամանակ կարող է փոխել իր դաշնակցին։ Դու քո անվտանգությունը պետք է կապես միայն քո ուժերի հետ։ Բայց մեր քաղաքական վերնախավի գիտակցությունը այդ մեջ չկա։ Սա մի կողմից։ Մյուս կողմից, ուր ենք մենք գնում, արդեն ձեր հարցին պատասխանեմ։ Քաղաքակրթության տեսակետից, եթե մենք տեսնենք, եւ տնտեսության զարգացումը, փլուզ ող ռուսական տնտեսությունը եւ Բելարուսի տնտեսությունը, որը լրիվ կապած է Ռուսաստանի հետ նույն վիճակում, Ղազախստանի տնտեսությունը նավթի գների անկման հետ կապած նույնպես շատ վատ վիճակի մեջ է, եւ մենք գնում ենք այդ փլուզ ող տնտեսություն, սա մի կողմից։ Մյուս կողմից, եթե մենք վերցնենք քաղաքակրթական մակարդակը, այդ երկրների համար մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, մարդու արժանապատվություն 0 են։ Այնտեղ գործում է քաղաքական կամքը, իշխանավորի քաղաքական կամքը։ Եվ մենք փաստորեն գնում ենք այդ միությունը, կամավոր գնում ենք այդ միությունը, մեզ զրկելով եւ մեր պետական ազատությունից եւ մեր անհատական ազատությունից, եւ բանը եւ միտումները շատ բացասական կարող են լինել, եւ հասարակական կազմակերպությունների մասին այս օրենքի նախագիծը ես կարծում եմ առաջին ցիցեռնակներից մեկն է։ Արդյոք մենք կարողանանք համախմբել եւ դիմադրել այդ մարտահրավերներին։ Սա իսկապես շատ լուրջ հարց է։ Շնորհակալություն։ Ես կխնդրեմ պարոն Բալայան ձեզ անդրադառնալ հաջորդ տարվա ակնկալիքներին եւ արդյոք մենք հաջորդ տարի կանենք մեկ քայլ առաջ մարդու իրավունքների 13 կոնվենցիային իրավական պաշտպանության արդյունավետ միջոցի իրավունքը Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար ապահովելու առումով։ Կարծում եմ այն միջոցառումների ծրագիրը, որոնք հաստատված են, որոնք ըստ էության կարճաժամկետ բնույթ են կրում, այլ հիմնականում երկարաժամկետ են, եւ ըստ էության բավականաչափ դեռևս աշխատանք ունեն կատարելու հաջորդ տարում։ Ինչ վերաբերում է Եվրասիական տնտեսական միությանը, ապա ըստ էության տնտեսական բնույթի միությունն է, եւ վերջերս Եվրոպատմիության պատվիրակության քննարկումների ժամանակ նրանք նույնպես այդ համոզմանը եկան, որ արտադրության նախարարության կողմից իրականացող քաղաքականության վրա որևէ ազդեցություն չի կրել միության անդամակցությունը։ Եվ չի էլ կրելու։ Եվ չի էլ կրելու։ Ներկապային չի կրելու։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան։ Ես կարծում եմ, որ մենք մեր ինքնությունը կորցնելու վտանգի տակ ենք գտնվում։ Ռուսաստանը գերակշռելու է հարաբերությունների մեջ, այդ երկրներում ռուսաստանը երկրորդ պետական լեզու է, պետական լեզուներից մեկն է։ Իսկ Հայաստանում պետական լեզու չի եղել, որպեսզի ցույց տան, որ Հայաստանը կործնում է իր անկախությունը եւ մենք ինքնությունը պահելու խնդրի առաջ են կանգնած, այս պայմանագիրը հայերեն օրինակով անգամ չկա։ Այս պայմանագիրը անգամ ռուսերն է ամբողջությամբ կնքվել։ Սա խոսում է դրա մասին, որ Հայաստանը ուղղակի բռնակացված է այդ կառույցին, կործրել է Հայաստանը իր անկախությունը։ Իսկ ինչպեսի սպասելիքներ կան, որ գուցե փլուզվի, գուցե փլուզվի այս կառույցը եւ չկայանա։ Իսկ մինչ փլուզվել է, ամեն դեպքում դժվար թե մեկ տարվա ընթացքում լինի մարդու իրավունքների հետ կապված հաջորդ տարի ինչպիսի իրավիճակ ունենանք ձեր կանխատեսմամբ։ Ինչպիսի իրավիճակ կունենանք։ Ավելի վատ իրավիճակ, որովհետեւ այս բանը, վերակացումները, որոնք քվեարկեցին ազգային ժողովում կամ այս բանը, վարչախումբը փորձել է հաջողանալ եւ նմանվել իրենց հերոսներին, ասենք Միկոյանին, ինչպես որ Միկոյանը ժամանակին արեց, նրանք ոչինչով չեն տարբերվել իրենց հերոսներից։ Ու հաջողանալու համար այդ Կրեմլին կամ ասենք այդ վերևներին, այսպես կոչված, ավելի վատ են անելու վիրավիճակը, փորձելուն ավելի վատ անել, ավելի վատացնել, քան կա, եւ գուցե նմանվել ու անցնել այդ երկրներին մարդու իրավունքների տեսակետից։ Կարդացեք եվրոպական դատանի վճիռները ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Այդտեղ փաստեր են արձանագրված, որոնց վերաբերյալ Ռուսաստանի կառավարությունը, իշխանությունը շատ մեծ, ավելի մեծ հնարավորություններ է ունեցել հակառակվելու, ներկայացնելու հակափաստարկներ, ապացույցներ ներկայացնելու, որ դրանք այդպես չեն, քան դիմող կողմը։ Նրանք պարտվել են եւ դրանք արձանագրված են։ Կարդացեք, տեսեք ինչ վիճակ է տիրում այդ
երկրում, որին մենք բռնակացվել ենք ըստ էության։ Շնորհակալություն, Տիկին Ղալթաղչյան, խնդրեմ ձեր դիտարկումները, ձեր կանխատեսումները եւ նաեւ արդյոք բարեփոխումները կոնկրետ արդարադատության համակարգի հետ կապված, մենք գիտենք, որ Եվրամիության հետ շարունակվում են, դրանք ինչպիսի ընթացք կունենան։ Արդարադատության նախարարությունը շարունակելու է հետևողական եւ քայլուն միջոցներ ձեռնարկել մարդու իրավունքների պաշտպանության ընդառաջ։ Մենք ունենք բազմաթիվ ծրագրեր, տարբեր նույն իմ կողմից հիշատակված դատաիրավական բարեփոխումների ծրագիրը, մարդու իրավունքների պաշտպանության ծրագիրը, մի շարք այլ ծրագրեր, որոնց շրջանակն եմ արդարադատության նախարարությունը իրականացրել եւ շարունակելու է։ Պրոբացիայի ծառայության կարծեմ ծրագիրը, որը էլի երևի բոլորը ինչ որ ծրագրից բխող է, միջոցառումներ են, դրանք էս գլոբալ իմաստով եմ նշում, դրանք որտեղ մենք մի շարք միջոցառումներ կան նախատեսված, որոնց պատասխանատուն արդարադատության նախարարությունն է, հատկապես օրենս դրական բարեփոխումների իմաստով։ Այնպես որ մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, այնպես ինչպես արվել է։ ԵՏՄ-ի անդամակցությունը որևէ կերպ մեր օրենս դրական բարեփոխումներին չի կարող խոչընդոտի։ Շնորհակալություն, Տիկին Այվազյան, խնդրեմ։ Ես էլ իհարկե ցավում եմ մեր ինքնիշխանության կորստի համար, ինչը կատարվեց ԵՏՄ-ին միանալով եւ դա լավատեսական այդպեսի հույսեր չներշնչում, դժվար է ինչպես ինչ-որ լավատեսական ակնկալիքներ ունենալ, միակ հույսը իսկապես նաև, որ այդ միությունը չի կայանա, կփլուզվի, ցավալի է, բայց այդպեսի ցանկություն կարելի է միայն ունենալ։ Եվ ինչ վերաբերում է ակնկալիքներին, ես այնուամենայնիվ մտածում եմ, որ քանի որ Հայաստանը ունի միջազգային պարտավորություններ եւ այսօր մեր կառավարությունը ավելի շատ կարծես աշխատում է ոչ թե իր ժողովրդի համար, բայց աշխատում է միջազգային հանրության համար, միջազգային կազմակերպությունների համար, գումարների ակնկալիքով մեծ մասամբ իհարկե, բայց այնուամենայնիվ պետք է իրականացնի որոշակի միջազգային պարտավորություններ։ Ես մասնավորապես ակնկալիքներ ունեմ ՄԱԿ-ի այդ մարդու իրավունքների հանձնաժողովի առաջ ներկայացվելիք զեկույցին հաջորդող քայլերի համար, հա, երբ որ ներկայացվի համընդհանուր այդ բարբերական զեկույցը Հայաստանի կողմից, կտրվեն նրան նաև առաջարկություններ եւ դա միգուցե կարող է որոշ չափով գոնե ինչ-որ ժամանակահատվածում զգաստացնել կամ իշխանություններին իրականացնել որոշակի քայլեր մարդու իրավունքների ոլորտում։ Իսկ այդ ձեր նշած բարեփոխումների համար գումարային ակնկալիքները, որոնք պարբերաբար ստացվում էին արևմուտքից, եթե առաջիկայում դրանք նվազեն, ԵՏՄ-ին անդամակցելու դեպքում սպասելի է, որ այդպես կլինի, դա ինչպես կանդրադառնա։ Դե օրինակ կարծում եմ, որ նույն արդարադատության նախարարությունը երբ պետք է ասի, թե դա որքանով կանդրադառնան դատական համակարգի այդ բարեփոխումների վրա, ես չգիտեմ, բայց կան այդպիսի վտանգներ իհարկե։ Ոչ միայն արդարադատության նախարարության, այլ նաև ընդհանրապես այլ գերատեսչությունների առումով, նաև ոստիկանության, նաև… Այս պահին կարծում եմ մեր իշխանությունը փորձում են մանևրել և այնպիսի քայլեր ձեռնարկել, որ այդպես դիվանագիտորեն, խորամանկորեն, որ կարողանան և Ռուսաստանի առաջ դրված խոստումներ, հա, այդ պարտավորությունները կատարել և այդուհանդերձ չզրկվել այդ գումարներից, կարծես նրանց որոշ չափով հաջողվում է, չեմ կարող ասել, որ չէի ուզենա, այսինքն կուզենա իսկապես, որ այդ միջազգային աջակցությունը լիներ եւ նաեւ միջազգային պարտավորությունները լինեին, այսինքն որովհետեւ գումարներ տալով այդուհանդերձ նաեւ պետությանը նրանք պարտավորեցնում են իրականացնել որոշակի քայլեր, կատարելու որոշակի բարեփոխումներ։ Այդ առումով ցանկալի չի իհարկե, որ Հայաստանը կորցնի այդ գումարները, բայց միջազգային կազմակերպությունը եւս պետք է այդպես կուլ չգնան կամ չխափվեն, հա, մեր իշխանությունների այդ խորամանկություններով եւ այդպես լղոզած զեկույցներով եւ այլն, այլ իսկապես պահանջեն կոնկրետ բարեփոխումներ եւ կոնկրետ գործողություններ, կոնկրետ արդյունքներ եւ նաեւ հետեւեն, թե ինչպես են ծախսում իրենց կողմից տրվող գումարները անպայմանորեն։ Շնորհակալություն եւ պան Հարությունյան, խնդրեմ։ Ես լավատես եմ։ Ես երկու լավ ապագայում երկու լավ բանի հավատում եմ։ Առաջինը, որ այդ Պուտինյան միությունը չի կայանալու եւ դա անկայսկաց փլուզվելու է, որովհետեւ չի կարող չփլուզվել անշնորհ սկսված եւ անշնորհ շարունակվող գործը, եւ մյուսը, որ մեր երկրի Հայաստանի Հանրապետության անկախությանը եւ ինքնիշխանությանը մեծ վտանգ հաստատ չի սպառնում։ Ես դրանից սարսափած չեմ։ Մենք շատ ավելի ծանր ժամանակներ ենք ապրել, մեր ժողովուրդը ունի իր մեջ բավականաչափ արժանապատվության պաշար, վստահ եմ ես դրանում, ես հավատում եմ, եւ վստահ եմ, որ այդ արժանապատվության պաշարով
ինչքան էլ որ արտագաղթը մեծանանշանակություն չունի, միշտ ոչ թե հանուն հայրենիքի, ոչ թե հանուն Հայաստանի, այլ հանուն սեփական արժանապատվության հրապարակում կանգնած մարդ լինելու է, որպեսզի թույլ չտան, որ մեր երկրի դարերից ժառանգված անկախությունը կամ ինքնիշխանությունը վտանգվի։ Շնորհակալություն, ահա այս լավատեսական նոտայով էլ ավարտենք այսօրվա մեր բանավեճը։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը։ Շնորհակալություն եւ մինչ նոր հանդիպում։